Բա էս ինչ SMS ա, սիրտ արի, սպասում եմ։ Ո՞վ ա գրել քեզ սիրտ արի, սպասում եմ։ Տենց էլ գրած ա, չէ՞։ Հա, բա կյանք, էդի տղերքով նստած բլոտ էինք խաղում։ Սամոն գրեց սիրտ արի։ Հասկանում ես, ես էլ ղար գնացի կռվանք։ Հա։ Էս մեկի մասին ինչ կասես, լրիվ տկլոր քեզ եմ սպասում, ո՞վ ա գրել։ Ո՞վ ա գրել։ Էդ էլ են տավար ախպերս ա։ Գնացել էր կազինո խաղացել էր, կռվել էր։ Հա։ Տկլոր հելել էր քուչում ինձ էր սպասում։ Բա էդ տավար ախպերդ խի ա գրում, հետո որ գալուց կմտնես ապտեկա։ Կյանք, դե կարելի է մի քիչ տրամաբանել, էլի ցուրտ դուրսը կանգնած մարդը մրսել է, Տերրաֆլու։ Տերրաֆլու տանալ։ Այո, ելակի։ Հա։ Այս մեկի մասին ինչ կասես, դու վերջն ես։ Էդ ում համար ես դու վերջը։ Հա, ինչպես միշտ ես վերջն եմ։ Այսինքն։ Այդ հաշվապահությունից ա եկել մեր։ Ես խնդրել եմ, որ այս ամիս աշխատավարձ առաջինը տային, SMS գրեցին, որ չէ, դու վերջն ես։ Էդ ինչ են հաշվապահությունից գրում, դու վերջն ես, այդքան էյով։ Դե կյանք ես, ախր մեր հաշվապահ Գոհարին դու գիտես, մեծ տարիքով կնիկ ա, ասում ես, ձեռքերը դողում են, այդ մի տարի վրան երկար ա լրվել կնիկը, տարիք, սկսել ա կակազել մի քիչ։ Ուր ես, էլ չեմ դիմանում, ես ով ա գրել։ Տենց էլ գրել ա, չէ՞։ Ուր ես, էլ չեմ դիմանում։ Սամոն ա, լիֆտի մեջ էր մնացել, ասեմ, գրեց, ուր ես, էլ չեմ դիմանում, ինչ եղավ, լիֆտով չի չեկավ։ Սամոն ա, լիֆտի մեջ մնացել։ Հա, հա, հա։ Բայց ինչի ա Սամոն լիֆտի մեջ մնացել, մի ամիս հետո նույն համարից SMS ա գալի։ Ինչ SMS։ Գլուխս պտտվում ա, սիրտս խառնում ա, թթու եմ ուզում, արի տար բժշկի ինձ։ Կլաուստրոֆոբիա ունի Սամոն։ Դրանից տենց побочный էֆեկտներ ա տալի։ Համ էլ տավարի պես թթու ա ուտում, ասի գնա մի օր բժշկի, թող քեզ նայեն, էլի, տենց զանգել էր, ասել, արի տանք մի հատ բժշկի։ Լսի, կյանք, ինձ կասես, ով ա 82 10 23 համարի բաժանորդը։ Քեզ հետաքրքրում ա 83 10 20-ի բաժանորդը ով ա։ Հա։ Քեզ էդ ա հիմա հետաքրքրում, հա։ Հենց էդ ա հետաքրքրում։ Քեզ չի հետաքրքրում դժվար ապրուստը ոնց ա վերջանալու, քեզ էդ ա հետաքրքրում, հա։ Ոչ, Քեզ ոչ։ հորդ անալիզների պատասխանը չի հետաքրքրում, քեզ էդ ա հետաքրքրում։ Չի հետաքրքրում։ Մաշտի էլեկտրիկն ա, ով ա։ Բա մաշտի էլեկտրիկը խի ա գրում քեզ, բարև կյանքս։ Այդ SMS-ը մեռնեմ սրտի, կիսատ ա եկել։ Գրել էր բարև, կյանքս գնաց մինչև խոտ տվեցի, պատրաստ ա, արի տար։ Հա։ Հա, կեսն ա եկել։ Դու հզոր ես։ Չէ, սրա մասին հաստատ սխալ են գրել, էս քո մասին չի լինի։ Չէ, էս տոնական օրը հարամ անում, ինչ ա նշանակում։ Սխալ չեն գրել։ Սխալ չեն գրել։ Սխալ չեն գրել։ Սխալ չեն գրել։ Հա։